ապրես, կոմիսյան ավարտվածը, ես աշխատավարձըդ։ Ինչ է եղել էվա, դու ատնացրի երեխում։ Չէ լացում, եթե լացիր, ես կլսեի էվա։ Ես կեզ լուրջ եմ ասում, ինքը երեխու հետ շատ մոտա։ Հա, եթե առաջարկի կասեմ, որ ոչ ինքան պատիչ։ Արմոյի արյան մեջ վտանգավոր նյութեր են հայտնաբերվել։ Չեմ պատկերացնում, Արմեն որտեղից տենց դեղեր պետք է առներ կամ օգտագործեր։ Արմեն, դու ուզում ես ասել, որ դեղյակ չես։ Համարիս ուղղակի զգուշացնում, հաջորդ անգամ էլ շանս չլինի լսելու։